Ի՞նչ է միջին տարիքի ճգնաժամը և ինչու է այն առաջանում։ Միջին տարիքի ճգնաժամը հասուն պրիմատի անիմաստ կյանքի գիտակցումն է։ Այն առաջանում է նեղված հասարակության գարշելի գովազդի հետևանքով։ Այն է՝ կերխմի քեֆ արա շարունակ, աշխարհը խալի է ոտիդ տակ։ Ասելու բան չկա, բայց ես իմ կողմից ամեն դեպքում մի բան կավելացնեմ։ Կերխմի կայֆավա տեղի քանի ջահել ես ու կզռաս ափսոսանքից, երբ մեծանաս։ Երիտասարդությունն ամենաարժեքավոր ռեսուրսն է մեր կյանքում, լի էներգիայով, ժամանակով, նպատակասլացությամբ։ Առաջարկում եմ օգտագործել այն զարգացման նպատակով, ոչ թե անասնական կայֆերի։ Ու էլ ոչ մի միջին տարիքի ճգնաժամ քեզ չի դիպչի։